Էն ոնց են ասում, կոֆեն է խմենք դուրս գանք։ Միշտ տենց են, չէ՞ ասում, որ հյուր են ելնում։ Տղեկ, հələ մի հատ ասեք, էլի ստեղ ժամ կսազի, չէ՞, ստե դատարկ ա էս մասը, ժամ կախենք, Վարտան։ Սենց որ մարդիկ նստեն, նայեն, քանիսն ա, ու երբ պտի գնան, օրինակ, թե չէ մի չեն տենում, երբ գնան։ Չէ, Հաստ ջան, հո մենք անշնորհք չենք, էս ժամին ելնենք գանք ձեր տուն խանգարենք։ Դուք ձեր ամուսիններով ձեր համար ժամանակ անցկացրեք, մենք մի ուրիշ օր ցերեկով նորմալ ժամի կգանք։ Հա, չէ, ուշ ա հիմի, հիմի շատ ուշ ա մարդկանց տուն գնալու համար, հա, դու էլ գիտես, վայ։ Վարտան, տղեքին էն Apex Cab տաքսիի մասին ասել ես։ Լավ բան ա, էլի, թող քաշեն, տաքսի ծառայությունն ա, էլի, շատ ապահով բան, սենց տնից տուն գնալու, օրինակ, տուն վերադառնալու համար, ինքը շատ հարմար ա, էլի, որ սենց որ կանչես, գա ու գնաս տուն։ Տենց լինում ա, չէ՞, սենց կանչում ես տաքսին, նստում ես, գնում ես տուն։ Այնքան լավ ա, քաշեք լը, տղեկ ջան, գրեք Apex Cab, լը գրեք։ Մեկ էլ ձեզնից ով էլ գործ չուներ, չէ՞, ոնց որ ոչ մեկդ էլ գործ չունեիք, պարապ էիք, բանը, Apex Cab-ում կարաք գրանցվեք վարորդ ա, բան ա, չգիտեմ, թե ունեիք գործ։